Ողջույն, սիրելի հայրենակիցներ, սիրելի Facebook-յան ընկերներ, սիրելի հայրենակիցներ, ուրեմն Facebook-ում նոր ինչ որ մի հատ տենց համացածում տարածված մի հատ գրառման ականա տեսևանք, նաև որոշ Facebook-յան ընկերներ ինձ ուղարկեցին, որ այդ գրառումը արդեն հասցրել է Ադրբեջանի այդ մամուլում տեղ գտնել, և ադրբեջանցիները այդ գրառումը օգտագործում են իրենց ամբողջ համացածում, իրենց ամբողջ համացածում, մի խոսքով ուզում եմ ասեմ, որ այդ երիտասարդը իր այդ գրառումով ադրբեջանական համացածում աստղ է դարել։ Խոսքս Դավիթ, ինչ որ մի հատ Դավիթ Մինասյանի վերաբերյալ է Արցախից, այն Դավիթ Մինասյանի, ով սրանից մի քանի օր առաջ Հանրապետության հրապարակում պատի տակ օգտվելով մարդու առողջական վիճակից և կարգավիճակից նկարահանել էր իր Facebook-յան էջով ուղիղ եթեր արել և նկարահանել էր ու վերնագրել էր այդ մարդուն, որ ինքը արցախցի է, որ ահա տեսեք արցախցիներին ոնց են Հայաստանի Հանրապետությունում դիմավորում, տեղ չունեն մնալու, պատերի տակ են քնում, անձրևների բանի տակ, ու նաև ասեմ, որ այդ նյութն էլ բավականին տեղ գտավ ադրբեջանական մամուլում, ու իշա ադրբեջանի շահերի օգտագործվեց։ Մենք մեր ասելիք ասեցինք, և քիչ հետո այդ նույթը, այդ նկարահանումը, որը իրականության հետ չէր համապատասխանում, տվյալ Դավիթ Մինասյանը, արցախցի բլոգեր, հեռացրեց իր Facebook-յան էջից։ Հիմա էլ մի հատ գրառում է կատարել, որ իր Facebook-յան էջում, որ ինչ որ մեր արցախցիները 9 ամիս բլոգադայի մեջ գտնվելով Արցախում, հիմա էլ վերադառնալով Հայաստան, նույն բլոգադայի մեջ են Հայաստանի Հանրապետությունում, ու այդ գրառումը նորից տեղ է գտել ադրբեջանական համացանցում։ Մենք չենք կարող անընդհատ ասենք, ազգային անվտանգության խնդիր է, իրավապահ մարմինների խնդիր է այս խնդիրը։ Միգուցե իրենք, ես մնում եմ զարմացած, չեն նկատում, որ ոմանք իրենց այդ գրառումներով, իրենց Facebook-յան էջերը օգտագործելով, ինչ հնարավորություն են տալիս սուտ գրառումներով, ինչ հնարավորություն են տալիս Ադրբեջանին, և ինչ ատելություն են ուզում սերմասնեն եղբորը եղբոր նկատմամբ, քույրը քույրին նկատմամբ։ Այդ երիտասարդ արցախցի բլոգերը իր Facebook-յան էջը, որ օգտագործում է ի վնաս Հայաստանի Հանրապետության, ի վնաս Հայաստանի Հանրապետության շահերի, հայ ժողովուրդի, ի վնաս մեր քույր ու եղբայրների, ու շատ մեծ օգու տալիս և դիվանագիտական հաղթանակներ պարգևում Ադրբեջանի այդ մամուլին, այդ երիտասարդը չի հասկանում ինչա կատարվում, այդ երիտասարդը չի հասկանում, որ ինքը իրավունք չունի առաջին հերթին արցախցիների անունից խոսելու, երկրորդ հերթին էլ ինքը չի հասկանում, որ մենք քույր ու եղբայրներն ենք, ինչ արցախցի, ինչ հայաստանցի, մենք ենք, մենք մի մարդ ենք, որ մենք քույր ու եղբայրներ ենք, որ մենք ամեն ինչ անում ենք հնարավոր և անհնարին, որ մեր բոլորիս վիրավոր վերքերը վարկյան առաջ բուժենք, իշխանությունը իր տեղը, Հայաստանի Հանրապետության անհատական յուրաքանչյուր քաղաքացին իր տեղը, հիմա այդ երիտասարդը, ասենք, իր այդ Facebook-յան էջը օգտագործելով, իր այդ գրառումներով, իրականությանը չհամապատասխանող այդ գրառումներով, ում շահերնա սպասարկում ստեղ, Հայաստանի Հանրապետությունում ում շահերնա սպասարկում, ինչ ատելություն ա ուզում տարածի եղբորը եղբոր նկատմամբ, թե դիվանագիտական հաղթանակ ա տալիս Ադրբեջանին, թե Ադրբեջանի այդ մամուլի աստղ ա դառնում։ Ես այդ Դավիթ Մինասյանին ուղիղ ես հաստակ պատասխանատու հորդորում եմ, վարկյան առաջ տես հանգիստ ա կուրատնի,
Ես չգիտեմ իրավապահ մարմինները իրենց սուտ գրառումներին կարձագանք են, չեն արձագանքի և պատասխանատվության կենթարկեն, այո, հենց է սրանից մի քանի օր առաջ ուղի եթեր էր արել, օգտվելով քաղաքացի Հայաստանի Հանրապետության քաղաքացու կարգավիճակից, իր այդ առողջական վիճակից, Հանրապետության պատի տակ, ով փողոցային հենց կյանքով ապրում, ու վերնագրել էր որպես արցախցի, որ այ արցախցիները պատերի տակ են քնում իրենց ուշադրությունը, այսինքն մեր քույր ու եղբայրների պատերի տակ են քնում Մեսյանենյան անձրևի տակ ու ադրբեջանական մամուլի աստղեր դարել, այսօր էլ մեկ ժամ առաջ իր ֆեյսբուքյան էջում ինքի մոտ չորնյա ինձ ուղարկեցին, իր ֆեյսբուքյան էջում գրառում արել, որ 9 ամսվա մեջ բլոգադայի մեջ հայտնված մեր արցախցիները հիմա Հայաստանում նույն վիճակում են, նույն բլոգադայի մեջ են։ Ես գիտեք ինչ, ես ուղի խստակ այդ Դավիթ Մինասյանին ուղիղ կապով հանրային հորդորում եմ, որպեսզի վարկյան առաջ դադարի Հայաստանի Հանրապետությունում, որպես ադրբեջանական մամուլի աստղը լինելու իր այդ կարգավիճակից և մեզ մեր քույր ու եղբայրների դեմ ատելություն սերմացնելու իր այդ բռնած այդ ոչիչ, իր այդ գրառումներով։ Եթե ինքը շարունակես նույն ձևով, նույն լեքսիկոնով, իր ֆեյսբուքյան էջը օգտագործելով, ի վնաս Հայաստանի Հանրապետությանը, ի վնաս հայ ժողովրդի, ի վնաս մեր քույր ու եղբայրների, այդ մեր և մեր քույր ու եղբայրների մեջ այդ ատելություն սերմացնող այդ լեքսիկոնը, եթե ինքը վարկյան առաջ դադարեց, անձամբ ես այդ երիտասարդին պատժելու եմ, անձամբ ես, սա սպառնալիք չէ, սա հորդոր է, հորդոր, սա սպառնալիք չէ, անձամբ ես ինքս այդ երիտասարդին պատժելու եմ, որ ինքը ատելություն իր ֆեյսբուքյան էջ օգտագործելով ատելություն է սերմացնում մեր քույր ու եղբայրների մեջ, որ դիվանագիտական հաղթանակներ է պարգևում թշնամի պետությանը, որ թշնամու պետության մամուլի աստղ է դառնում, այդ դրա համար ես իրան պատժելու եմ, քանի շուտ է դադարեցրու քու այդ պահվածքը, դադարեցրու վարկյան առաջ, հակառակ դեպքում շատ ցավոտ է լինելու քեզ համար, շատ ցավոտ է լինելու քեզ համար, ես քեզ ամենյան պատասխանատու ասում, իսկ նրանք, ովքեր որ մեր հորդորներին լուրջ չեն վերաբերվել, մեր խնդրանքներին լուրջ չեն վերաբերվել ու շարունակեն են նույն լկտի պահվածքը, իրենք փոշմանել են, որ լուրջ չեն վերաբերվել, իրենք փոշմանել են, որ լուրջ չեն վերաբերվել, հիմա քեզ հստակ և ուղիղ ասում եմ, դադարացրու քո այդ սուտ գրառումներով, իրականությանը չհամապատասխանող գրառումներով, առաջին հերթին որպես Ադրբեջանի մամուլի աստղը դառնալու այդ ձևը, երկրորդ հերթին էլ մեր քույր ու եղբայրների մեջ ատելություն սերմացնելու, վարկյան առաջ դադարացրու, հակառակ դեպքում նորից եմ ասում, քեզ համար շատ ցավոտ է լինելու, ես դա քեզ խոստանում եմ, էլ ես թեմայով անձամբ ես քեզ չեմ զգուշացնելու, սա վերջինն է, սա վերջին զգուշացումն է քեզ, մնացածը արդեն քո խնդիրն է, աստված մեզ ամեն ինչ լավ է լինելու, կապի մեջ։